1960-ական, 70-ականների հայկական սպորտն ապրում էր իր ամենածաղկուն շրջաններից մեկը։ Սպորտը հասարակության համար եղել է ավելին, քան սոսկ մարզանք և մարմնակրթություն։ 60-ականներին խորհրդային միության ամբողջ տարածքում պատանիները Յուրի Գագարինի օրինակով երազում էին տիեզերագնաց դառնալ։ Մինչդեռ նրանց հայ սերնդակիցների մեծ մասն այս երազանքից բացի մեկ ուրիշն էլ ուներ։ 1970-ականներին հերոսներն արդեն ֆուտբոլիստներն էին, Երևանի արարածիները, ում երազում ու ձգտում էին նմանվել դեռահասները։ Հայրս ծնվել է Աթենքում, Հունաստանում, 1947 թվականին, երբ ամբողջ ընտանիքով որոշել են վերադառնալ, նա 6 ամսեկան է եղել, վերադարձել են Հայաստան, և քանի որ պապս ֆուտբոլ է խաղացել երիտասարդ տարիները և շատ է սիրել ֆուտբոլ, երազանք է ունեցել, որ իր տղան էլ ֆուտբոլիստ դառնա, և այդ սերը պապուց է անցել հայրիկիս, և տարիներ անց կարողացել է երազանքը կատարանել։ Պապս շատ հպարտ էր, որ իր տղան դարձավ ֆուտբոլիստ ու լավ մեծ մեծագույն ֆուտբոլիստ։ Հովանես Զանազանյանի, կամ ինչպես ընկերներն էին ասում Հովանի համար, դեռ մանկուց մարզադաշտը հարազատ վայր էր, ուր նա անց էր կացրել իր ժամանակի մեծ մասը։ Առանց իրգում ենք խաղացել են թաղի տղաներով, դպրոցի տղաներով, ինքս Տիկյան մենք մեզ նախապատրաստենք որպես ապագա մեզ ֆուտբոլիստ դառնալու։ Բավական ուշ է սկսել այցելել ֆուտբոլի դպրոց։ Եթե չեմ սխալվում, 10 կամ 11 տարեկան ա եղել, երբ որ բացվել ա առաջի անգամ Սպարտակ ֆուտբոլային դպրոցը, այն ժամանակ Արարատը Սպարտակ ա կոչվել, նա լավ հարված է կատարել և միանգամից ընդունել են։ Ֆուտբոլային թիմին միշտ անհրաժեշտ են մարդիկ, ովքեր դուրս կգան դաշտ, կփոխեն բոլորի պատկերացումները ֆուտբոլի և ֆուտբոլիստների հնարավորությունների մասին, ովքեր իրենց ետևից կտանեն թիմը, կոգևորեն և կտրամադրեն խաղին։ Զանազանյանը դասում էր այն ֆուտբոլիստերի շարքին, ովքեր օժտված էին նախ և առաջ կամային բարձր որակներով, մեծ աշխատասիրությամբ, նվիրվածությամբ։ Ինձ դուր չէ, որ նա բավականին երկար ժամանակ հանդիսանում էր նաև Երևանի Արարատի այդ լավագույն տարիների թիմի ավակը։ Նրան ընտրել էին, որովհետև գիտեին, որ ինքը և ակտիվ ֆուտբոլիստ է, և կյանքում էլ ակտիվություն է դրսևորում ու կարողանում է իր շուրջը համախմբել բոլոր ընկերներին։ Деятель эмоциональный, куда он ни заходил, всегда это улыбка, шутки, вот такое, знаете, не так человек пришел и не видно, он есть или нет, он всегда, куда, где бы ни появлялся, всегда вот давал свою энергию, свои вот эти добрые качества. Սիրում էր իր մարզիչներին, երկու մարզիչի անուն էր միշտ տալիս, Քաջար Փոլադյան և Ղազարոս Թեկնեջյան, հարգանքով էր շատ։ Ինքը շատ էր հարգում մեծերին, որոնք արդեն տարիքն առած 80-ն անց մարդիկ էին, չէին աշխատում, այն վատ ժամանակներն էր, և իր կողմից այն մեկին թոշակ էր նշանակել, ծրարով այդ թոշակը տալիս էր, այս մարդիկ ոնց որ աշխարհը իրանց տված լինեին։ Իր կարիերայի առաջին տարիներին խաղացել է Կապանի լեռնագործի կազմում, ապա 1966-ի մրցաշրջանի վերջում սկսել է հանդես գալ Երևանի Արարատում, ուր մասնակցել է 243 խաղի, դարձել 56 գոլի հեղինակ, ԽՍՀՄ չեմպիոն և կրկնակի գավաթակիր։ Ինքը էմոցիոնալ էր, ինքը ազարտ էր սիրում միշտ։ Երբեմն ինքը մեր հետ ֆուտբոլ էր խաղում, դա պարապունք էր ընդամենը, բայց այդտեղ էլ ինքը չէր սիրում պարտվել։ Знаете, он выходил на каждую игру как на последний бой. Անզիջող, այնպես բան չկար, ընկեր, եղբայր, ցավակ, իր համար գոյություն չուներ, այնպես բան դաշտում կար մի բան, միայն հաղթել, ասում են, չէ, Հովանի դեմ չի լինի, լաչարի մեկն է։ Արարատում անցկացրած տարիներին Զանազանյանը միշտ աչքի ընկել ոչ միայն որպես լավ ֆուտբոլիստ, այլև որպես թիմի լավ ավակ, ընկեր և խորհրդատու։ Հենց այնպես չէր կապում այդ թիմի ավակի թեև կապը Զանազանյանը, նա ընդգծված առաջատար էր թիմում և ընդգծված թիմի ավակ էր։ Բայց ի իգրակում ի одновременно руководить на поле это нелегко, не каждый может.
Он просто был очень собранный и ответственный. Խարքապահությունը սկսում էր նախ ինքը իրանից, չէր սիրում, որ ուշանում են, ինքը ոչ մի անգամ չէր ուշանում, ոչ մի տեղից չի ուշացել։ Լինում էին դեպքեր, երբ որ այդ լավագույն տարիներին, ասենք Հրազդան ստադիոնում Արարատը խաղում էր մի թույլ թիմի հետ համեմատաբար, բայց խաղը ոչ մի կերպ չէր ստացվում, տղաները չէին կարողանում հոգեբանորեն տրամադրվել այդ հանդիպմանը։ Այստեղ արդեն գործում էր Հովհաննես Զանազանյանի այդ մարտական բնավորությունը։ Նա տանում էր ուղղակի իր հետևից թիմին։ Բոլոր խաղընկերներին հոգեբանական ծանր վիճակից հանելով թիմին հասցնում էր հաղթանակի։ Հանդես գալով կենտրոնական կիսապաշտպանի գոտում, նա համտորեն կազմակերպում էր խաղընկերների գործողությունները։ Հարկ եղած դեպքում փոխօգնության էր գալիս պաշտպաններին, մասնակցում էր թիմի գրողներին։ Տիրապետելով հուշկու և դիպուկ հարվածների, Զանազանյանն Արարատի օգտի նշանակված 11 մետրանոցների և տուգանային հարվածների հիմնական իրացնողներ։ Полузащите играть, наверное, многие болельщики знают, это большой объем работы. Это надо успевать и защищаться, и нападать, помогать нападающим и защитникам. Ну, я думаю, что Хованес Занзанян полностью выполнял на него возложенные эти задачи. Я сейчас имею дерварк, да Йотанасун Мектваканинер. Երբ Արարատը Թբիլիսիում 4-0 հաշվով հաղթանակ տարավ Թբիլիսիի Դինամոյի նկատմամբ եւ դա մեծ աղմուկ բարձրացեց ու ամենամեծ անակնկալն էր Արարատի մասնակցությամբ այդ հանդիպումներում, այնպիսի հուշկու հարվածով գրավեց Թբիլիսիի Դինամոյի դարպասը, որ ամբողջ տրիբունան քարացել էր։ Наверное, болельщики не забудут его красивые пасы, его отличные голы издалека. Он обладал сильным ударом. И имел хорошую технику. Զանազանյանը հաջողությամբ հանդես եկավ նաև 1972 թվականի Մյունխենյան Օլիմպիադայի եզրափակիչ մրցաշարում, հավաքականի կազմում արժանանալով բրոնզե մեդալի։ Հայկական ֆուտբոլի տարեդրության ամենասկզբունքային և դրամատիկ հանդիպումներից մեկը ԽՍՀՄ գավաթի եզրափակիչն էր։ Հենց Հովհաննես Զանազանյանը, որպես թիմի ավագ, առաջինը հպվեց այնքան բաղձալի բյուրեղապակյա գավաթին և հպարտորեն բարձրացրեց գլխավերևում։ Թիմի ավագի գլխավորությամբ էլ Արարատը բյուրեղապակյա գավաթով պատվո շրջան կատարեց ծափողություններից ու բացականչություններից թնդացող Լուժնիկի մարզադաշտում։ Իմացա, որ Արարատը պետք է Լուժնիկում խաղա Դինամո Կիևի հետ և դա կուբոկի խաղն էր։ Տոմս գնեցի, բոլորին տարա մեր գործով։ Հավաքվեցինք մեր տանը և դե պարզ այդ գարեջուրը բանը պտիլն էր։ Ես իհարկե շատ էմոցիոնալ եմ նայում ֆուտբոլը, բայց ինձանից էմոցիոնալ մատիկ էլ կան, դրանցից մեկը Արամ Սաճյանն էր կոմպոզիտոր, որը արդեն ինքը ֆուտբոլիստների հետ միասին ոտերով խփում էր, բաներ անում, և մենք բոլորս, երբ որ գոլը խփեցինք այդ մեր տունը, մեր մի սենյականոց բնակարանը, չգիտեմ, տակնու վրա եղավ։ Այն ինչ դա տեղի ունեցավ, այն հոգեկան ապրումները, որ ոչ միայն իմ մոտ, այլ ժողովրդի մոտ, մինչև հիմա ես այդպիսի ապրումներ չեմ ունեցել։ Բոլորս դուրս եկանք փողոց և այդ սիգնալներով մեքենաները և այլն և այլն, շատ վառ պատկերներ են դրանք։ Օդանավականից միջով Երևան քաղաքը Փարաքյարի բոլոր փողոցների անկյուններում սեղաններ էին դրել։ Ժողովուրդը փակել էր ճանապարհները, կանգնացնում էին, պետք է անպայման շնորհավոր են, ողջագրում են, նոր ճամփ դնել, գնում են ատել են դուրս սեղանին, այդ ձևի ժողովուրդի ժամանակ ֆուտբոլով էր տարված։ Мы были как во сне. Это прекрасные эмоции, это незабываемые эмоции, то, что вот
мы победили для игроков и видим наших болельщиков, как они рады, как они горды этим. Так что это непередаваемые эмоции и чувства. Այդ խաղում էլ դրսևորվեց Հովանես Զանազանյանի մարտական ու չհանձնվող բնավորությունը։ Ես շատ ծանր տրավմաստացա, իմ ոտքս վնասվեց եւ ի վիճակի չէի դաշտու զգալու եւ այնպես ստացվեց, որ Սիմոնյանը կանչեց ինձ խաղի օրը եւ ասաց, որ առանց քեզ մենք չենք կարող դաշտու զգանք, անպայման պետքա դուրս գաս։ Ստիպված նրան ուժեղ ցավազրկող էին ներարկել, որից հետո Զանազանյանն իր խաղընկերներին խաղադաշտ էր առաջնորդել։ Հովանես Զանազանյանի առաջնորդի խառնվածքը օգնեց նաև Արարատի համար այնքան հաջող դասավորված մրցաշրջանի ավարտական խաղում ԽՍՀՄ չեմպիոնի տիտղոսին արժանանալու համար։ Խաղընկերներին իր հետևից տանելու ունակությամբ կրկին աչքի ընկավ թիմի ավագ Հովանես Զանազանյանը, ում խփած գոլը ոգևորեց արարացիներին։ Նրանք վերագտան իրենց խաղը ու հաղթական վերջակետ դրեցին հանդիպմանը, նվաճելով նաև խորհրդային ֆուտբոլի երկրորդ գագաթը՝ չեմպիոնի տիտղոսը։ ԽՍՀՄ բարձրագույն խմբի առաջնություններում հանդիպման ընթացքը բեկած Զանազանյանի այդ գոլը նրա հոբելյանական 50-րդ գնդակն էր։ Արադյոթան Սերգեյ Աջոսյանը կապված դրամիչական կուր կոլեկտիվ ունենալու հետ, միասնական տղաների միասնականության հետ եւ ամենակարևորը, որ պրոֆեսորի մոտեցումը աշխատանքին եւ պատասխանատվությունը։ Իրոք, մեր խաղը եղել է կոլեկտիվ խաղ, ոչ ոք չի կարող ասել, որ մի հոգով մենք կարող ենք այդ հաղթանակները տանել։ Ես քայլում էի Մոսկվայով, ապարտ էի զգում, որ մեր հայ տղաները եւ կուբակը շահեցին եւ դարձան ԽՍՀՄ չեմպիոն։ Ոչ բոլորն էին հավատում, որ մեկ մրցաշրջանի ընթացքում Արարատը կնվաճի եւ չեմպիոնությունը եւ գավաթը։ ի Արարատ Բավարիա Չեմպիոնների գավաթի 4-րդ եզրափակչի այդ հանդիպումը հսկայական հետաքրքրություն էր առաջացրել հայ ֆուտբոլասերների շրջանում, սակայն ցավոք անհաջող դասավորվեց Հովանես Զանազանյանի համար ու մեծապես ազդեց նրա ֆուտբոլային հետագա կարիերայի վրա։ Կոտրեցի ձեռքս, երկու ամիս ես բուժվում էի, երբ որ ես վերականգնվեցի, արդեն տեսա, որ շարունակել հնարավոր չի, քանի որ ասում են պետք է ցերդափողություն արվի եւ այլ այդ ինձ կանչել են եւ բացատրում են, որ ես որ բացակայել եմ, հիմա եկել եմ, արդեն վերականգնվում եմ, արեք ձեզ ճանապարհ դնենք, արդեն տարիքդ ասել եմ մեծացել ես, եւ ես չեմ համաձայնվում, որտեւ ես պատրաստ եմ դեռ խաղամ երկար եւ ես գիտեմ վստահ իմ ուժերին։ Չէ, ուրեմն ինձ առաջարկեց Սպարտակը Մոսկվայի, ես իհարկե կյանքում չէի գնա, բայց այդ մի տարի եթե ես մնայի, շատ ծանր վիճակում էի, շատ ծանր կտանես հոգեբանական հարված ինձ, ես համաձայնեցի այդ մի տարին գնացի Մոսկվա Սպարտակ։ Մարզիկի համար սպորտը մի ամբողջ կյանք է, դա եւ աշխատանք է, եւ զբաղմունք, եւ փիլիսոփայություն, եւ ֆիզիկական անհրաժեշտություն։ Հանդիսատեսին միշտ հետաքրքրում է միայն հաղթանակը, լավ արդյունքը, սակայն այդ բաղձալի հաղթանակներին հասնելու համար մարզիկները ստիպված են լինում գնալ հազարավոր զրկանքների։ Մարզական ճակատում ամեն ինչ հաղթանակի համար կարգախոսի ներքո եռանդագին աշխատում են թե մարզիկները, թե մարզիչները։ Ինքը միշտ այն բաները կրկնում է, որ մի մոռացեք, որ ձեր ազգի համար եք խաղում դուք։ Որտեղ ձեր հետևում մի ազգ կա, որը հիմա ձեզ նայում է ու ուզում է, որ անպայման հաղթեք։ Ազգասիրությունը պետք է լինի, առանց դրա չլինի, դա է հենց հիմքն է։ Կենս ուրախ, կյանքով լի ֆուտբոլիստը մինչև կյանքի վերջ շարունակեց մնալ մարզադաշտում, այս անգամ արդեն որպես մարզիչ։ Երբ որ այդ դուրը հասավ մեզ, որ Հովանես Զանազանյանը գալիս է մեզ որպես գլխավոր մարզիչ, ճիշտ ասած մենք իրան ճանաչում ենք որպես լեգենդ, մինչև դա մեր ծնողները, մեր մեծերը, մեր պապիկները միշտ խոսացել են նրա մասին ինչպես լեգենդ, հայկական ֆուտբոլի մեծ վարպետ, ու պատկերացնում եք, այդ մարդը գալիս է մեզ գլխավոր մարզիչ։ Բնականաբար մենք բոլորը շատ հուզված էինք, բայց առաջի շփումից, նրա առաջի բառերից հետո մենք հասկացանք, որ նա շատ հասարակ, շատ պոզիտիվ ու շատ ընկերասեր մարդ է։ Մենք երբեք չենք զգացել, որ ինքը մեր մարզիչն է, ինքը դիստանցիան միշտ փորձում է փոքրացնել, ինչ առումն է, որ ինքը մեր հետ միշտ ոնց որ մեծ ընկեր լինի։ Ուրիշ մարզիչների մոտ մարզվել եմ, շատ խիստ էր իմ նկատմամբ, խստապահանջ, ամենաառաջի քննադատն էր ինքը, ու շատ խիստ քննադատ էր։ Մենք իր հետ, Անդրանիկի հետ
նույն թիմում սկսեցինք հանդես գալ ու ինքը որպես կանոն բոլոր խաղերին ներկա էր լինում, ես մեկ զարմանում էի, որ շատ բավարար մարդ է, բայց բոլոր խաղերին ինքը ներկա էր ու հիշում եմ, որ ամեն խաղից հետո նույնիսկ ընդմիջում էին, միշտ ինչ-որ խորհուրդներ էր տալիս, ուղումներ էր անում։ Ես խաղում էի նույն դիրքում, ոնց որ ինքն էր խաղում, եւ երբ որ եկնացի Լիբանան էր գնում, Լիբանան էին գնում, ու ասեց, որ դու խաղում ես այն նույն տեղը, որ դու պետք է խաղավերցնես քո վրա, ոնց որ ես եմ վերցրել, ես եմ կազմակերպել, ես եմ, դու պետք է դառնաս այդ թիմի լիդերը։ Ինքը ստիպում էր, որ ես դառնամ այդ օտար խումբի մեջ, ճիշտ է, հայր էին բոլորը խաղում, բայց դու պիտի դառնաս ասում եմ լիդերը։ Նա բացարձակապես չէր դնում տարբերություն։ Ոչ մի ֆուտբոլիստի մեջ շատ ինքը ռեալ էր նայում ամեն մի պահը։ Դաժե մի պարապունք եղավ Աբովյանում էինք մարզվում Անդրանիկը որդին ինչ որ մի կարգապահական խախտում արեց, չեմ հիշում կոնկրետիչ, Հովանեսիչը պարապունքից իրան հեռացրեց։ Իրանից իմ մոտ միշտ տպավորվա այն, որ ինքը միշտ ասում էր, որ ցանկացած գործ որ անում եք, պետքա լավ անեք, կիսատ ոչ մի բան մի արեք, որտեվ այն ինչ որ դուք տակ ֆուտբոլին, հետո դա ձեզ հետ ավերադարձվի։ Ցակացած էպիզոդում եթե ինչ որ դու մի լավ բան էր անում, ինքը միջամտում էր, ինքը չէր անտեսում։ Թե խաղի ժամանակ, թե մարզումի ժամանակ, լինում էր դրվագեր, երբ որ եզրից փոխանցում էին կատարում եւ եզրափակում էր գնում, կամ գոլ էր լինում, կամ ասենք լավ հարված էր լինում, նա չէր ասում մենակ եզրափակողին ապրես։ Նա ասում էր՝ դու էլ մալադես, դու էլ մալադես։ Չէր սիրում են ֆուտբոլիստին, որոնք շուտ հանձնում էին։ Ես հիշում եմ, որ ինքը ասում էր, որ ոչ մեկից պետք չի վախենալ, որովհետև ձեր դիմաց նույն ֆուտբոլիստն է, նույնն է, ասենք, իրանք էլ ունեն երկու ձեռք, երկու ոտ, ձեր նման ֆուտբոլիստներ են։ Եթե դու սկսես վախենալ, դա իրանց ուժը կկրկնապատկի։ Պետք չի ոչ մեկից վախենալ, ուղղակի պետք է ըստ խաղալ։ Նա ուներ այնպիսի զգացողություն, այնպիսի հայացք ընտրության, որ չէր սխալվում երբեք։ Ու իրա մոտի ցանկացած դաժե մեր հայ ֆուտբոլիստները, ում մնա ընտրում էր, միանշանակ հասնում էին հաջողությունների։ Ինքը շատ լավ զգում էր ֆուտբոլիստի հոգեբանությունը, շատ էր իր հասկայական փորձը, ու շատ լավ կարողանում էր ֆուտբոլիստին հասկանալ ու մի դրվագ եմ ես հիշում, երբ մենք Կիպրոսի հետ էինք խաղում դրսում, այդ ժամանակ ինքը զգում էր, որ մեր մեջ ինչ-որ լարվածություն կա ավելոր, ու մեզ հաստատ խանգարելու է հաջորդ օրվա խաղին, ու կարողացավ ինչ-որ խոսքեր գտնել, ինչ-որ պատմություններ պատմել, հիշում եմ, որտեղ իրանք էլ Արարատի ժամանակով Կիպրոսում խաղեր էին ունեցել ու հաղթել էին, տենց օրինակներով մենք զգացինք վերջում խոսակցություն, որ ավելի թեթևացած ենք ու մյուս օրը լավ հանդիպում անցկացրեցին։ И весёлый был, вы знаете, всегда улыбчивый был, часто весёлый, ну и строгим был тоже. Да. И когда мы собирались, если только после футбола, уже застолье, что такое, он обязательно с юмором, никогда себя не вёл как, знаете, какая-то величина, я капитан команды, и если кто-то поднимал тост за него, он говорил, отрезал, что я без команды, без этих ребят ничто. Это все ребята, и я вместе с ними. С ним мне было всегда приятно, потому что он искренне был и за столом, и в веселье, и в горе. Ангелович, бацакальцем лезгал, махбур бацакальцем лезгал, мекангелин, кахбурин. Ну, я считаю, что он должен был столько еще много сделать для армянского футбола, как тренер, как наставник, как вот такая яркая личность. Он же, знаете, он был вот, примером, наверное, для молодых футболистов, спортсменов, как надо готовиться, как надо любить футбол. Լավ ֆուտբոլ խաղալու համար անհրաժեշտ է ճկունություն, արագ կողմնորոշվելու ունակություն։ Խաղացողը պետք է արագ կողմնորոշվի և լինի ճիշտ տեղում, այլապես նա ուշացել է։ Հովանես Զանազանյան։